Բարև ձեզ։ Մեդիա եւ կոնֆլիկտ փոխհարաբերությունները հավանաբար ամենաբարդն են։ Մեդիան կոնֆլիկտի կենտրոնում է, մեդիան կոնֆլիկտը լուսաբանողն է, երբեմն մեդիան կոնֆլիկտը հրահրողն է, երբեմն լուծողը։ Մեդիա եւ կոնֆլիկտ թեմայի շուրջ զրուցելու համար այսօր տաղավար ենք հրավիրել մեդիա նախաձեռնությունների կենտրոնի գործադիր տնօրեն Նունե Սարգսյանին եւ Եվրասիա-համագործակցություն հիմնադրամի գործադիր տնօրեն Գևորգ Տեր-Գաբրիելյանին։ Բարև ձեզ։ Ձեր կարծիքով ի՞նչ է կոնֆլիկտը մեդիայի համար։ Ինչպես պիտի վերաբերվի մեդիան կոնֆլիկտին որևէ։ Ինչ դիշքորոշում պիտի ունենա։ Գիտեք, ինձ թվում է, որ եթե խոսել ավելի լայն տեսակետից, հա, կոնֆլիկտը մեդիայի համար իր կենսակերպի, իր տեսակետների բնական մասն է, որովհետև մեդիան ընդհանրապես աշխատում է կոնֆլիկտների հետ։ Այն ամենը, ինչ լուսաբանում է, դա կարող է լինել, ասենք, օրվա լուրերից սկսած եւ ավարտած իրական կոնֆլիկտներով, պատերազմներով, մարդկային պատմություններով, այդ ամենը կոնֆլիկտ է։ Մենք լրագրողներս նույնիսկ շատ սիրում ենք ասել, կոնֆլիկտ պետք է լինի անպայման նյութի մեջ, որպեսզի այդ նյութը հետաքրքիր լինի։ Հիմա թե այ ինչ է կոնֆլիկտը այդ իմաստով, դա իհարկե շատ ավելի լայն խոսակցություն է, բայց այնուամենայնիվ կոնֆլիկտի ընդհանուր մոտեցումներից, եթե մենք այստեղ փորձենք բռնվել, ապա առանց կոնֆլիկտի ես կասեի մեդիան գոյություն չի կարող ունենալ ընդհանրապես։ Շատ լավ, այս ընթացքում կփորձենք նաև հասկանալ, ինչ է շակում կոնֆլիկտ։ Խնդրեմ։ Եթե ուզեք, ես կարող եմ հենց այդ ուղղությամբ մի երկու խոսք ասել իմ պատկերացումները, որովհետև շատ տարբեր ձևակերպումներ կան, եւ սովորաբար համարվում է, որ կոնֆլիկտը, որ հայերեն լրիվ չի թարգմանվում, որովհետև հակամարտությունը երբեմն թվում է ավելի շատ, քան կոնֆլիկտը, հա, կոնֆլիկտը ցանկացած հակասություն է, որը երկու կամ ավելի շահագրգիռ կողմերի միջև ցուցադրվել է, առաջացել է, այդ պահն ենք անվանում կոնֆլիկտ, հա, այդ գործընթացը։ Բայց ես այստեղ միշտ մի շատ կարևոր բան եմ տեսել, արդյոք այդ շահագրգռությունները վերջնական են եւ անհնար է ընդհանուր շահ գտնել կամ անհնար է այդ շահագրգռությունների սահմաններից դուրս գալ։ Այդպիսի վերջնական դեպքերի համար մենք ունեինք դեռ մարքսիզմի կողմից լավ ձևակերպված անտոգոնիստական կոնֆլիկտ հասկացությունը, երբ շահերը բացարձակապես անհամատեղելի են, բայց ինձ թվում է դա ավելի ձևական սոցիալական կառուցվածք է, դա իրական իրադրությանը չի համապատասխանում, որովհետև ցանկացած շահերի ետևում կարելի է տեսնել ընկած որոշակի արժեքներ, եւ կոնֆլիկտները փարստորեն արժեքների միջև են, արժեքային համակարգերի միջև են տեղի ունենում, նույնիսկ եթե մարդիկ կարծում են, որ իրենք նույն արժեքային համակարգին են պատկանում, բայց տարբեր շահեր ունեն դրա համար են կոնֆլիկտի մեջ, իրականում այդ կոնֆլիկտը ձգտում է, որպեսզի այս կողմը գնա դեպի մի արժեքային համակարգ, մյուս կողմը դեպի մյուս, այդ պատճառով ստեղծվում է հիերարխիայի հնարավորություն, այսինքն եթե մի արժեքը կարող ես մյուսից գերադասել, դու կարող ես որոշել, թե ով է ճիշտ, ով է սխալ, նայած թե որ արժեքային համակարգն ես գերադասում, բայց քանի որ կոնֆլիկտի թեժ պահին վերջնական գերադասություն չկա, կոնֆլիկտը հենց դրանով է դատական process-ից տարբերվում, հա, դատական process-ում էլ է կոնֆլիկտ, բայց այնտեղ կա դատավոր, որը ասում է դու ճիշտ ես, դու սխալ ես, այստեղ այդ պահին դա չկա, դրա համար ստացվում է մի կողմից այ հիերարխիկ իրադրություն է, երբ ամեն կողմ համարում է, որ ինքը ճիշտ է, մյուս կողմից հավասարազոր իրադրություն է, երբ ոչ մի կողմը ճիշտ չէ լրիվ եւ սխալ չէ լրիվ, եւ այդ երկու իրադրությունների իրար ներդնելն է, որ ստեղծում է այդ արտասովոր իրադրությունը, որ շատ դժվար է լինում կողմնորոշվել, գտնել թելերը, որից սկսես քանդել, որպիսի այդ թնջուկը կոնֆլիկտի վերածվի համագործակցության, կոպիտ ասած։ Երբ մենք ասում ենք առանց կոնֆլիկտի մեդիա չկա, այսինքն կոնֆլիկտը հենց մի բան է, հանուն որի մեդիան գործում է, այս դեպքում մեդիան որպես ինչ է գործում, որպես այդ թնջուկը լուծող, որպես պարզապես հետաքրքիր իրադրություն ներկայացնող, կամ միգուցե երկուսը միասին, որն է մեդիայի դերը այս իմաստով կոնֆլիկտում, կոնֆլիկտային հարաբերություններում։ Միանշանակ պատասխան չկա ձեր հարցին իրականում, որովհետև երբ մենք ասում ենք մեդիա եւ պատկերացնում ենք ամբողջ աշխարհը, մենք պատկերացնում ենք հազարավոր տեսակի մեդիաներ,
Եվ եթե նույնիսկ փորձենք դասակարգել, կա, այսինքն հանրային շահերը պաշտպանող մեդիա, կա մասնավոր շահերը պաշտպանող մեդիա, կա հանրային ինչ որ փոքրամասնությունների պաշտպանող մեդիա, կա մեդիա բացարձակապես քաղաքականացված, կա մեդիա, որը ամեն դեպքում փորձում է իսկապես ավելի բալանսավորված լինել, կա հարուստ մեդիա, կա կախքատ մեդիա, դա այնքան ոչ միանշանակ է, երբ մենք նույնիսկ մեր երկրի օրինակով կարող ենք փորձել այդ ամեն ինչը վերլուծել եւ հասկանալ, որ մի պատասխան չկա, որովհետեւ շատ դեպքերում մեդիան դառնում է ցավոք սրտի տարբեր կոնֆլիկտների կողմ։ Շատ դեպքերում մեդիան փորձում է այդ կոնֆլիկտները ներկայացնել, որովհետև դա հենց այդ նպատակներից մեկ է լրատվամիջոցների համար, ժուրնալիստիկայի համար փորձել ներկայացնել այդ երկու կողմերը։ Երբ մենք խոսում ենք օբյեկտիվ լրագրության մասին, որը շատ դեպքերում ժամանակակից, ասենք, վերլուծողները փորձում են հենց այդ բառը վերլուծել, ասելով, որ օբյեկտիվ լրագրություն որպես այդպիսին գոյություն չունի եւ չի կարող ունենալ, բայց եթե փորձենք հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում, հենց այդ բոլոր կողմերը ներկայացնել, այսինքն կոնֆլիկտը որպես այդպիսին ներկայացնելը, բոլոր մասնակիցներին այդ կոնֆլիկտի ներկայացնելը։ Եվ այդ իմաստով, ասենք, եթե մենք վերադառնանք Հայաստանի իրականությանը, իհարկե որոշ սոցիալական կոնֆլիկտների դեպքում, ոչ բոլոր, որոշ քաղաքական կոնֆլիկտների դեպքում որոշ լրատվամիջոցները փորձում են դա անել իրականում, բայց ցավոք սրտի կան շատ դեպքեր, երբ մենք նաև կողմ ենք հանդիսանում այդ կոնֆլիկտի, եւ իհարկե դա հատկապես իրականություն է դառնում այն դեպքում, երբ մենք խոսում ենք տարածաշրջանային, միջպետական, միջետնիկ կոնֆլիկտների մասին, հա, այսինքն մինչև այսօր հայ-ադրբեջանական կոնֆլիկտի դեպքում մենք այնուամենայնիվ կողմ ենք հանդիսանում մեդիայի տեսակետից, մեր լրատվամիջոցները հանդիսանում են այդ կոնֆլիկտի կողմ, եւ նույնը ադրբեջանական լրատվամիջոցների մասին է խոսքը։ Իդեալական պարագայում պիտի կարողանայինք, իդեալական պարագայում պետք է կարողանայինք, բայց գիտեք, այստեղ չեն գործում միայն մեդիայի օրենքները, ցավոք։ Մենք իհարկե փորձում ենք դա անել, եւ հենց դա է պատճառը, որ հայտնվում է մի գաղափար, որը շատ դեպքերում, ասենք, լրագրողների համար ինքը նոնսենսային գաղափար է, երբ ասում են խաղաղասիրական ժուրնալիստիկա, հա, որովհետեւ ժուրնալիստիկան չի կարող լինել խաղաղասիրական կամ ոչ խաղաղասիրական, եթե մենք խոսում ենք, ասենք, աբսոլյուտ գաղափարներից ելնելով։ Ժուրնալիստիկան այնպիսին է, ինչպիսին կյանքն է։ Գործում են օրենքները, այսինքն ինքը պետք է ներկայացնի բոլոր կողմերը, բայց հենց այն պատճառով, որ շատ դեպքերում լրատվամիջոցները դառնում են կողմ, մենք որոշում ենք, սկսում ենք աշխատել այդ խաղաղասիրական դաշտում, լինելով այնտեղ մեդիա որպես գործիք։ Շատ լավ, պարոն Տեր-Գաբրիելյան, ձեր կարծիքով մեդիան ինչպես պիտի մոտենա կոնֆլիկտներին։ Ես մի քիչ որպես օգտագործող եմ նայում, բայց այնքան եմ շփվել Նունեի հետ, իհարկե, որ ամբողջովին ընկալել եմ միջազգային մեդիայի էթիկական կանոնների այդ ողջ գաղափարախոսությունը։ Դրա համար ի վերջո համաձայն եմ, բայց ուզում եմ իմ ոչ մեդիայի մարդ լինողի, հա, դիլետանտի օգտագործողի տեսակետից դա մեկնաբանել։ Դա մոտավորապես հետևյալն է նշանակում, որ ճիշտ ի սկզբանե, եթե երբ նույնը ասում է խաղարական ժուրնալիստիկա չկա, դա նշանակում է ինձ համար կամ չպիտի լինի, որ ի սկզբանե տարբերություն չկա, թե մեդիան որքանով է խափում հանդիսատեսին, ասում է արդյոք այս արյունարբու ադրբեջանցիները, թե ասում է օրինակ այս պուպուշ ադրբեջանցիները, որ այդ երկու ածականն էլ հավասարապես անընդունելի են մեդիայի պրոֆեսիոնալիզմի էթիկայի տեսակետից։ Դա այդ իրադրությունը, որ հայկական մեդիան պիտի ադրբեջանի մասին ինչ որ բան ասի, նման է մեդիայի տեսակետից նեյտրալ իրադրության, այսինքն այն իրադրության, երբ հայկական մեդիան պիտի ասի, ասենք, այս տհաճ արևը կամ այս գեղեցիկ արևը, այսինքն եթե նա բուն փաստը չի ասում, այլ մեկնաբանություն է դրա մեջ դնում, այդ մեկնաբանությունները չպիտի լինեն որոշակի սահմաններից դուրս, որոնք արդեն գունավորում են փաստը այնպես, որ մեդիան կողմնակալ դեր է ստանում։ Ես դա այդպես եմ հասկանում, ինձ համար դա լրիվ ընդունելի մոտեցում է։ Եվ պիտի ասեմ, որ էլի թող մասնագետները ինձ ուղեն, բայց իմ տպավորությամբ հիմա տեղի ունեցել հետևյալ գործընթացը վերջին տարիների ընթացքում։ Այդ մոտեցումը, այս արյունարբու ադրբեջանցիները բավական քչացել է հայկական մեդիայում եւ բլոգային ոլորտում հայաստանյան։ Դա կարող է շատ հաճախ դրսևորվել Թուրքիի
բլոգային ոլորտում եւ այլն, բայց Հայաստանյանում կարծես մասնագիտացումը կոնֆլիկտների մասին խոսելիս որոշակի հաջողություն է ունեցել այն ԶԼՄ-ները, որոնք ճիշտ են մեկնաբանում, ու ճիշտ իմ տեսակետից, այսինքն մասնագիտորեն են մեկնաբանում կոնֆլիկտները versus նրանք, որոնք պրոպագանդիստական դեր են կատարում, ստեղծվել է որոշակի միմյանցից իզոլացված երկու դաշտեր, երկու իրադրություններ եւ փաստորեն իրար հետ չեն էլ շփվում։ Այսինքն նա, ով ուզում էր պրոպագանդիստ լինել, ոչ թե լրագրող, գտել է իր համար իր մեդիան, այնտեղ է աշխատում, այնտեղ է գործանում, եւ այդ մեդիան գուցե ունի իր աուդիտորիան, իսկ բավական խոշոր մաս մեդիաների եւ նաեւ սոցիալական մեդիաների ավելի մասնագիտական ոլորտում է աշխատում եւ չեն ուզում նրան խառնվել։ Ինձ թվում է այդ տարբերակումը բաժանումը տեղի ունեցել։ Ու ինձ թվում է, որ քանի որ մեր հասարակությունում ժողովրդավարական արժեքային համակարգերը մինչև վերջ ինդոկտրինացված չեն, անընդհատ կասկած է հարուցվում, կասկած է առաջանում, արդյոք լավ է, թե լավ չի, արդյոք մենք այսպիսին լինենք, թե չլինենք։ Դրա համար ինչքան էլ որ պրոգրես լինի տվյալ պահին, միշտ շանս կա, այդ երաշխիքը չկա, որ մեդիաները չեն դառնա գործիք պատերազմի թշնամանքի տարածելու համար։ Այդ պատկերն է տվյալ պահին։ Եթե անդրադառնանք ոչ տարածաշրջանային, այսինքն ներքին կոնֆլիկտներին, փաստորեն դուք նշեցիք, որ մեդիան մի խնդիր էլ ունի, որ միգուցե նաև հենց այլ կոնֆլիկտ է նաև մեդիայի համար, լրատվամիջոցի եւ քարոշչամիջոցի միջև տարբերությունը, երկուսն էլ ըստ էության մեդիա են, մեդիա գործիքներ են, սակայն վերաբերմունքը, ակնկալիքը նրանցից տարբեր են, որքան հստակ բաժանված լինի, այնքան ավելի մասնագիտացված է ուրեմն մեդիան աշխատում եւ ազնիվ ի վերջո։ Ձեր կարծիքով կա նմանատիպ կոնֆլիկտ այսօր հայաստանյան մեդիա դաշտում եւ ինչպես են նրանք վերաբերում այս արդեն ոչ թե տարածաշրջանային, այլ ներքին կոնֆլիկտներին, հասարակական, սոցիալական, քաղաքական, տնտեսական եւ այլն։ Ես կարծում եմ, որ կա եւ կա այդ կոնֆլիկտը ոչ միայն լրատվամիջոցների կամ մեդիաների, հա, այստեղ ավելի ճիշտ եմ համարում, որ մենք մեդիա բառը այստեղ օգտագործենք, որովհետեւ լրատվամիջոցը ավելի շատ մեզ տանում է ավանդական լրատվամիջոցներին, չնայած իմ մեջ էլ կոնֆլիկտ կա, ես ինքս փորձում եմ չտարբերակել այդ նոր եւ ավանդական լրատվամիջոցները, եւ ընդհանրապես մենք շատ հաճախ ասում ենք, չկա նոր մեդիա, կա ուղղակի մեդիա։ Սա այլ մի ուրիշ կոնֆլիկտի խոսակցություն է, ես չեմ ուզում մենք այս պահին դրա մասին խոսենք, բայց ես կարծում եմ, որ այդ հակասությունը կա ոչ միայն տարբեր մեդիաների միջև, որ միանշանակ կա իհարկե, ասենք եթե մենք վերցնենք, չգիտեմ, հետքը եւ վերցնենք միանշանակ այլ լրատվամ, չգիտեմ, առաջին AM-ը, որոնք միանշանակ տարբեր մոտեցումներ ունեն, հա, տարբեր ոճ ունեն, տարբեր լսարանների համար են փորձում աշխատել, տարբեր նպատակներով, այսինքն մեկը փորձում է ձևավորելով իր լսարանը, պահել այդ լսարանը եւ հենց այդ լսարանի հետաքրքրությունները բավարարել, հա, օրինակ եմ ասում, եւ մյուսը փորձում է ամեն դեպքում մի քիչ նաեւ կրթել լսարանը։ Իմ մոտեցումն է սա ամենայն դեպս, կարելի է երկու ստրատեգիաներն էլ կարող են գոյություն ունենալ, այստեղ ոչ քննադատելու տեսակետից չեմ ասում, բայց իմ մոտեցումը օրինակ, հա, այսպեսին։ Բայց ես կարծում եմ, որ այդ հակամարտությունը եւ այդ կոնֆլիկտը կա նաեւ ամեն մի լրատվամիջոցի, ամեն մեդիայի մեջ, որովհետեւ կան հարցեր, որտեղ լրատվամիջոցը ամեն դեպքում փորձում է հնարավորին չափ ներկայացնել ցանկացած եղած սոցիալական կոնֆլիկտի կողմերը, որովհետև նա հետաքրքրված է նրանում, որպիսի հնարավորին չափ բոլոր կողմերը ներկայացված լինեն, քանի որ ինքը կողմ չի հանդիսանում։ Բայց նույն լրատվամիջոցը մեկ այլ հարցում, որը միգուցե ավելի հետաքրքիր է կամ իր հիմնադիրներին, կամ իր քաղաքականության տեսակետից, կամ իր սկզբնական նպատակների տեսակետից, ինքը իրեն դրսևորում է որպես միանշանակ կոնֆլիկտի կողմ։ Եվ այստեղ էլի կարելի ասել, ասենք, օրինակներ բերել նույն ներքաղաքական, ասենք, ընտրությունների ժամանակ լրատվամիջոցները, որոնք շատ ավելի օբյեկտիվ են փորձում լուսաբանել, վերադառնալով հայ-թուրքական կամ հայ-ադրբեջանական կամ հայ-ռուսական թեկուս հարաբերություններին, միանշանակ կողմ են դառնում։
ոչ անպայման տրամաբանական կողմ, բայց այնուամենայնիվ կողմ են դառնում եւ այդ իմաստով նորից քանդում են այդ սկզբնական մտածումները մեդիայի արժեքների տեսակետից, այսինքն որ ամեն դեպքում կողմերը պետք է ներկայացված լինեն, եթե մենք խոսում ենք նորից օբյեկտիվ լրատվությունից եւ փորձում ենք ներկայացնել հասարակությանը իսկապես բոլոր հնարավոր տեսակետները։ Շատ հաճախ է հասվում համեմատվում մեդիան սահմանապահի հետ, որ ձեր նշած կողմերին ներկայացնել նշանակում է լինել կողմերի մեջտեղում։ Սակայն եթե ասենք իրական սահմանապահը պաշտպանում է կողմը հակառակորդից, ապա մեդիան որևէ կողմ չի ներկայացնում, կարծես թե պաշտպանում է երկու կողմին իրարից։ Այս իմաստով հայտնվում է ամենաթիրախային վիճակում, փաստորեն ամենախոցելի վիճակում, եւ հաճախ ստիպված է լինում սահմանը անցնել այս կամ այն կողմ, միգուցե նաեւ ինքնապաշտպանական նպատակներով, որն էլ փաստորեն գցում է իր հեղինակությունը կամ փոխում է իր բնույթը, այլևս դադարում է մեդիա լինելու։ Սակայն դեպքեր են լինում հաճախ մեր հասարակական կյանքում, ներքաղաքական դեպքեր վերջերս եղան, որտեղ մեդիան դարձավ մասնակից ինչ-որ իրադարձությունների, լրագրողը դրսևորվեց քաղաքացիական կեցվածքով եւ քաղաքացիական ակտիվիստի դեր ստանձնեց, եւ քննարկումներ եղան բազմաթիվ, դա արդյոք լրատվամիջոցի լրագրողի գործելավոճի մեջ մտնում էր, չէր մտնում, էթիկայի խախտում էր, թե ոչ, եւ կարծիքներ եղան, որ որոշ դեպքերում այո, մեդիան կարող է լրատվամիջոցը կարող է նաեւ մասնակից դառնալ, եթե շատ կարևոր իրադարձությունների մասն է խոսքը։ Այս դեպքում հարկ է հասկանալ, որոնք են այդ կարևոր իրադարձությունները, եւ կա իսկապես սահման, որ լրագրողը կամ լրատվամիջոցը չպիտի անցնի կամ թույլատրելի է որ անցնի, որտեղ են դրանք, ինչպես կարելի դրանց մասին իմանալ։ Դե եթե մենք ես կարծում եմ, որ դուք խոսում եք ազգային ժողովում դեպքերից մեկը, այո, դա է վերջին շրջանում գոնե։ Ինչի՞ մասն է դեպքերից մեկը, որովհետև շատ հաճախ վերջերս երիտասարդ լրագրողները, երբ փորձում են, ասենք, թեկուզ իրենք դիպլոմային աշխատանքները անել, ինչ որ գիտականեր կամ հոդվածներ առաջին գրել, հատկապես երիտասարդները, իրենք գալիս են ի սկզբանե տրամադրված լինելով որպես քաղաքական ակտիվիստներ։ Եվ դա ինչ որ չափով հասկանալի է, որովհետև ակտիվիզմը դարձել է բավականին ընդունելի եւ հետաքրքիր երիտասարդության համար շարժում, տրամադրություններ, հա, հասարակության մեջ։ Եվ լրագրողները շատ հաճախ շեղվում են, որովհետև կրթության մեջ էլ մենք ունենք այդ բացերը, եւ կրթության մեջ էլ մեզ երիտասարդներն ոչ վերջ այդ արժեքները մասնագիտական չեն բերում, չեն ցույց տալիս, չեն օգնում հասկանալ, թե ինչպես են իրենք գործում։ Եվ շատ դեպքերում մեր աշխատանքը օգնել իրենց այդ առաջի գործերը անել կայանում է նրանում, որպիսի տարանջատել լրագրողին ակտիվիստից։ Եվ եթե խոսել ընդհանրապես մասնագիտական մոտեցումների մասին, այո, ես համարում եմ, երբ լրագրողը դառնում է ակտիվիստ կամ ցանկացած այլ տիպի մասնակից իր լուսաբանող նյութում, հա, այստեղ հերթական կոնֆլիկտն է առաջանում իր եւ իր միջև, իր երկու կողմերի միջև, ինքը պետք է անպայման ընտրի, եթե ինքը ակտիվիստ է, ինքը պետք է հեռանա լրատվությունից, թեկուզ այլ ժամանակ։ Մենք օրինակ ներքին օրենքներ ունենք կազմակերպությունում, որ ընտրությունների ժամանակ որևէ մեկը, չնայած ասենք մենք ակտիվ գործող լրատվամիջոց չենք, բայց այնուամենայնիվ լրատվության մոտ կանգնած կազմակերպություն ենք եւ ամեն դեպքում զբաղվում ենք ինչ որ չափով եւ լրատվություն ստեղծելով եւ կրթելով եւ այլն եւ այլն։ Մենք օրենք ունենք, որ ընտրությունների ժամանակ օրինակ, եթե որևէ մեկը ուզում է մասնակցել ինչ որ չափով քաղաքական պայքարի մեջ, ինքը պետք է թեկուզ այդ ժամանակով հեռանա աշխատանքից։ Չի եղել այդպիսի նախադեպ, բայց բոլորը գիտեն, որ այդ մոտեցումը կա։ Մոտեցում կա, որ մենք որևէ աշխատանք չենք անում որևէ քաղաքական ուժի համար այդ ժամանակաշրջանում հատկապես եւ ընդհանրապես։ Սա մեր մոտեցումներն են։ Ամեն լրատվամիջոցը իր ներքին կանոնները ամեն դեպքում պետք է ունենա, բայց կան համընդհանուր կանոններ, որոնք ինչ որ չափով ընդհանուր են բոլորի համար, բոլոր լրատվամիջոցների աշխարհում, քանի որ ինչ որ ստանդարտներ կան, որոնց վրա հիմնված է այդ ամ եւ կանոններից մեկը հենց դա է, որ լրագրողը կողմ չպետք է հանդիսանա, ինքը հետաքրքրությունների
կոնֆլիկտի մեջ չպետք է մտնի եւ այստեղ մենք հենց դրա հետ գործ ունենք։ Բայց միևնույն ժամանակ կան դեպքեր, երբ պետք է մոտենալ հենց այս դեպքին որոշակի տեսակետից։ Հիմա եթե մենք վերադառնանք այդ ձեր ասած օրինակին, պետք է ասեմ, որ շատ թեժ վեճեր են եղել դրա հետ կապված, տարբեր ես համոզված եմ բոլոր կազմակերպությունների ներսում, մասնագետների միջև, տարբեր հարթակներում շատ երկար վիճել ենք։ Մենք նույնիսկ ժողով ենք արել դրա հետ կապված, ասենք, որպեսզի հասկանանք մեր մոտեցումները, քանի որ դա կարևոր է։ Ես կարծում եմ, որ այս դեպքում լրատվամիջոցները խառնված չեն եղել այս կոնֆլիկտի մեջ, առաջին ամենայն դեպս էտապում խառնված են եղել լրագրողները որպես անձեր։ Եվ քանի որ այդ իրավիճակում ուրիշ հնարավորություն քաղաքացիական դիրքորոշում արտահայտելու չի եղել, ես կարծում եմ, որ լրագրողական տեսակետից դա սխալ քայլ էր, բայց քաղաքացիական տեսակետից այնուամենայնիվ ընդունելի։ Տեսնում եք, իմ մեջ էլ է այդ կոնֆլիկտը, ես մինչև վեր չեմ կարողանում իրեն լուծեմ, եւ ընդհանրապես կոնֆլիկտի վերջնական լուծումներ որևէ ձևով չկա։ Չէ՞ որ պատերազմն էլ կոնֆլիկտի լուծման տեսակներից մեկն է։ Հիմա ուզում ենք թե չենք ուզում, որպեսզի դա լինի այդ լուծման ձևը, բայց այնուամենայնիվ դա էլ կա, այսինքն սա շատ օգտակար էր, որովհետեւ մարդիկ սկսեցին սրա մասին խոսել եւ վերադարձան ի վերջո նրան, որ լրագրողը պետք է մնա լրագրող իդեալական տարբերակում։ Պարոն Տեր-Գաբրիելյան, թույլ տվեք այս դեպքում նորից ձեր կարծիքը որպես օգտատեր հարցնել։ Շատ դեպքերում լրագրողների այդպիսի նախաձեռնությունները, երբ նրանք դառնում են քաղաքացիական ակտիվիստ, խրախուսվում եւ ողջունվում է հանրության կողմից, եւ դա բնական է, որովհետեւ նրանք գոնե իդեմս լրագրողի տեսնում են իրենց պաշտպանին, եւ շատ տարածված մտայնություն կա, որ լրագրողը հենց դա էլ պիտի անի, պիտի պաշտպանի հանրությանը։ Ձեր կարծիքով այդպիսի դեպքերը ավելի շատ լրագրողների մոտ կամ լրատվամիջոցների մոտ, եթե այդտեղ լրատվամիջոցներն են խառնված, արդյոք պատճառը նաև այն է, որ նրանք ստանում են աջակցություն հանրությունից։ Մենք չենք քննադատում հանրության այդ ակնկալիքի համար, որտեղ շատ հասկանում ենք, թե ինչու է այդպես, ինչու նրանք դրա կարիքը ունեն, բայց խրախուսվում է արդյոք այդ վարքագիծը լրագրողների, եւ նրանք չեն էլ շատ ժամանակ պատկերացնում, որ խախտեցին մասնագիտական սահմանը կամ նույնիսկ խախտելու դեպքում էլ բոլորովին վատ չեն զգում, որտեղ նրանք հանդիսանում են իսկապես պաշտպան ինչ որ մեկի շահերի, որոնք ոտնահարում էին այլոք։ Դժվար է, շատ դժվար հարցեր են քննարկում։ Կա երկու կարծիք ավանդական բոլոր մոտեցումների տեսակետից։ Մեկը ասում է «Тот, кто сегодня поёт не с нами, тот против нас»։ Այսինքն նա, ով այսօր երգում է ոչ մեզ հետ, նա մեզ դեմ է։ Դա ով էր Մայակովսկին, թե Գորկին էր ասել, եւ դա Լենինի սկզբունքներ բոլշևիկյան կուսակցության վերաբերյալ, որը ձևակերպել էր նա, կարծեմ, կոմունիստական գրականություն, թե կոմունիստական կուսակցություն հոդվածում, եւ որի թեզը հետեւյալն է, որ եթե կա կոնֆլիկտ, որտեղ կան կերեքվածներ եւ կերեքողներ, այն անձը, որը կերեքվածների կողմը չի կանգնում, դե ֆակտո փաստացիորեն դառնում է կերեքողների կողմը։ Կա այդ մոտեցումը, եւ կա մյուս մոտեցումը, լիբերալ, որի այդ լրագրողական էթիկան, BBC-ի սկզբունքները եւ այն, որոնց մասին խոսում ենք, գալիս է այնտեղից։ Հիմա մենք ապրում ենք ոչ թե աբստրակտ աշխարհում, այլ շատ կոնկրետ աշխարհում, Հայաստանում։ Եվ քանի որ սա հատուկ իրադրություն է, հատուկ մթնոլորտ, հատուկ հասարակություն, օրինակ փոքր հասարակություն է, մենք անընդհատ պիտի անձնապես որոշումներ կայացնենք։ Մենք չենք կարող ընդունել այս կամ այն ճշմարտությունը եւ ասել, այս արժեքներին ենք մենք ամեն դեպքում գործում։ Դա ամենակոպիտ սխալներից մեկն է, երբ մոտավորապես նույն իրադրության մեջ մարդը գործում է ճիշտ նույն ձևի, որտեղ եթե իրադրությունը մոտավորապես նույնն է, դա նշանակում է, որ իրադրությունը բավական խորապես իրարից տարբեր է։ Դա ստեղծում է մի իրադրություն, որ ուրիշ ասպարեզում, ոչ լրագրության, ամեն մարդ պիտի անընդհատ ինքը մտածի, իր համար որոշի, ես գողանամ թե չգողանամ։ Օրենքը քիչ է, դաստիարակությունը քիչ է, նա պիտի անհատապես ինքնորոշվի այդ հարցերում։ Նույնն էլ այստեղ։ Ես համարում եմ, որ եթե լրագրողը պաշտպանում է կերեքվողին, պաշտպանում է ճնշվածին, ապա նա կարող է կոպիտ ասած կուսակցական նախասիրություն ցուցաբերել դեպի այդ կողմը։
Եվ ես համարում եմ, որ այն լրագրողը, որը պաշտպանում է կեղեքողին և ճնշողին, ապա նրա լրագրությունը ինչքան ուզում է ուրիշ դրական բաներ ունենա, ոչ մի օգուտ ու իմաստ չունի։ Այսպիսով փաստորեն համաձայնում եմ Նունեի ասածին, որ էթիկական օրենքները եւ սկզբունքները մի բան են, բայց ամեն կոնկրետ իրադրության մեջ ի վերջո մարդ ինքն է որոշում ինչպես վարվի։ Վերջերս ես տեսա Facebook-ում գրած մի ուկրաինացի շատ հարգելի անձնավորության գրածը, նա ասում է, պատկերացրեք, թե ինչ եմ ես զգում դիտելով այդ գեղեցիկ մասնագետ կանանց, որոնք խոսում են ռուսական հեռուստատեսությամբ, չհասկանալով, որ նրանց խոսքերը բերում են իրական արյան էլ ավելի մեծ ծավալների Ուկրաինայի ռազմի դաշտերում, հա, ուրեմն այդ գեղեցիկ, խելոք, զարգացած, մասնագետ, էլիտար կանայք, որոնք խոսում են այդ վեստիով եւ այլ մյուս բոլոր ալիքներով, այդ մարդու համար դառնում են մի ուղղակի պատճառ, որպիսի այնտեղ թեժանա կռիվը, որովհետեւ իր կարծիքով այլ ռուս կամավորներ դրանց լսելով գնում են, որ այնտեղ օգնեն իրենց համակիրներին եւ այլն, ուկրաինացին լսելով ջղայնանում է, որոշում է նույնպես կռվել, վրեժ լուծել եւ այլն։ Այսինքն լրագրությունը շատ ուժեղ կարող է թեժացնել կոնֆլիկտը եւ կարող է արյան թափելու պատճառ դառնալ։ Դրա համար ինձ համար այս իրադրությունների մեջ մի թեզը այն էր, որ միշտ կեղեքվողի կողմը եղիր ու կարող պիտի կարողանաս որոշել։ Ես ասում եմ, այդ ձևական հավասարությունը կոնֆլիկտային կողմերի միջև գրեթե երբեք գոյություն չունի։ Գրեթե միշտ կա բարոյական անհավասարություն, այսինքն մեկը ավելի ճնշված է, մեկը ավելի ճնշող եւ հակառակը։ Եվ ուրեմն դրանից բացի մի վնաս մի բեր սկզբունքը։ Վնաս մի բեր սկզբունքը, եթե մարդ օգտագործի, նույնպես կարող է այդ թնջուկներից դուրս գալ լրագրողական, ինչ ասել, ինչպես ասել, ինչպես անել։ Օրինակ մենք տարիներ առաջ մի պրոյեկտ արեցինք հայ-ադրբեջանական լրագրողների հետ, Հայաստանի, Ադրբեջանի, եւ Հայաստանի լրագրողների մի մասը մենք հետո հետազոտեցինք, թե նրանք ինչպես այդ էթիկական ժուրնալիստիկայի սկզբունքները սովորելով ադրբեջանցիների հետ շփվելով ինչպես փոխվեցին։ Շատ հետաքրքիր բան պարզվեց։ Նրանք չկարողանալով հաղթահարել կամ իրենց հայրենասիրական զգացումները կամ իրենց խմբագիրների ու ԶԼՄ-ների քաղաքականությունը, ուղղակի թողեցին կոնֆլիկտները լուսաբանելու պրակտիկան, անցան ուրիշ բանի, ծաղիկների մասին գրել կամ մոդայի մասին գրել, եւ ինձ թվում է դա շատ դրական զարգացում։ Ավելի ազնիվ է համենայն դեպս։ Այո, որ մի վնասիր, եթե չես կարող ինչ-որ բան փոխել, լրիվ դուրս արի այդտեղից։ Շառնակում ենք զրուցել կոնֆլիկտ եւ մեդիա թեմայի շուրջ։ Տաղավարում ես հետ են մեդիա նախաձեռնությունների կենտրոնի տնօրեն Նունե Սարգսյանը եւ Եվրասիա համագործակցություն հիմնադրամի գործադիր տնօրեն Գևորգ Տեր-Գաբրիելյանը։ Հաղորդման առաջին հատվածում մենք մի փոքր անդրադարձանք մեդիայի ներսում եղած կոնֆլիկտին որպես ինստիտուտ, այսինքն հին եւ նոր մեդիաների միջև եղած հակադրությանը կամ հակամարտությանը կամ խնդիրներին։ Եթե ժամանակին խնդիր էր զանգվածային լրատվամիջոց արտահայտությունը եւ բոդրիարը, երբ որ ռեքվիեմ էր գրում զանգվածային լրատվամիջոցի հայտարարելով, որ այլևս չկա նման բան, որտեղ մեդիաները կորպորատիվ երևույթներ են, հետեւաբար կորպորատիվ շահեր են արտահայտում եւ չեն կարող զանգվածների շահեր արտահայտել, ապա այսօր իրավիճակը ավելի է բարդացել, որովհետեւ այսօր մեդիա գործիքի տիրապետում է ոչ միայն պարզ կորպորացիան, այլև դպրոցահասակ երեխան եւ ինքն էլ հենց մեդիա անելու բոլոր հնարավորությունները ունի։ Սա ի՞նչ կոնֆլիկտ է մեդիայի համար որպես ինստիտուտ եւ ի՞նչ կոնֆլիկտ է հատկապես պրոֆեսիոնալ մեդիայի համար։ Ես մի պահ ուզում եմ վերադառնամ մեր նախորդ հարցերից մեկին, թե պետք է արդյոք մեդիան ինչ-որ մեկին պաշտպանի, թե չէ։ Ես կարծում եմ, որ հասարակությանը մեդիան ամեն դեպքում պետք է պաշտպանի եւ պաշտպանի հասարակության տեղեկատվություն ստանալու իրավունք։ Եվ ինչն է կոնֆլիկտը հին եւ նորի, հին եւ նոր մեդիաների, կարծում եմ, որ կոնֆլիկտը եւ դրական եւ բացասական, եւ դրական եւ բացասական կողմեր կարող է գնալ, եւ ցանկացած կոնֆլիկտը ծնում է նաեւ հնարավորություններ։ Սա հենց այդ կոնֆլիկտներից է, որը ծնում է շատ նոր հնարավորություններ ոչ միայն մեդիայի համար, այլ հասարակության համար, որովհետեւ մենք բոլորս դառնում ենք միակողմանի լեկցիոն մեդիայի
փոխարեն դառնում ենք դիալոգային մեդիա փաստորեն, եւ մենք ունենք մասնակցային մեդիայի հասկացություն այսօր, որովհետեւ ցանկացած լրատվամիջոց հիմա ունի կայք, հիմա ունի Facebook-յան էջ, որտեղ նա ուզում է թե չի ուզում, կարծիքներ է հավաքում եւ կարծիքներ է լսում եւ այդ կարծիքների միջոցով նաեւ կոնտենտ է ծնվում։ Ես չեմ ուզում նաև խոսել նրա մասին, ինչքան առանձին բլոգային տարածքներ կան, որ ամեն մեկը իր համար ստեղծում է նաև ինչ-որ մի առանձին բովանդակություն։ Այստեղ ծնվում է մեկ այլ կոնֆլիկտ։ Ո՞վ է այս ամեն ինչի օգտագործողը։ Այսինքն, այնքան է բաժանվում, այնքան փոքրանում է այդ բոլոր ստեղծված բովանդակությունների օգտատերերը, օգտագործողները, լսարանը, որ ազդեցությունը այդ ամեն ինչի, պարզ չի, թե ինչպիսին է դառնում, եւ ես կարծում եմ, որ մինչեւ մեր վերջ դեռ հետազոտված չի։ Ինչի եմ ես սա ասում, որովհետեւ ես կարծում եմ, որ պրոֆեսիոնալ մեդիան երբեք, եկեք երբեք բառը չօգտագործեմ այս դեպքում, բայց համենայն դեպս մոտակա 5 տարվա մեջ, 10 տարվա մեջ կարծում եմ, ինքը միգուցե շատ լուրջ կվերափոխվի, բայց որպես համակարգ միևնույն է կմնա։ Եվ այն ինչ որ չափով էֆորիկ մոտեցումները, որ մեզ այսօր պետք չեն ժուրնալիստներ, մեզ այսօր պետք չի ընդհանրապես մասնագիտական որևէ լրատվամիջոց, եւ ընդհանրապես մեդիան համատեղ է, համատարած է, եւ ցանկացած մարդ կարող է ստեղծել բովանդակությունը, ինձ թվում է արդեն սկսում է քննադատվել եւ ռեֆլեքսիայի ենթարկվել։ Ես Գևորգի սիրած բառն եմ օգտագործում այս դեպքում, բայց ուսանողն ավելի լավ կբացատրի, թե դա ինչ է նշանակում, բայց կարծում եմ, որ մասնագիտական մեդիան այնուամենայնիվ պետք է լինում, որի համար շատ հետաքրքիր գործիք են դառնում հենց անհատական բովանդակություն ստեղծողները, բլոգերները, ինչպես ուզում եք իրենց անվանեք, ասենք մասնակցության ժուրնալիստները, քաղաքացիական ժուրնալիստները, հազարավոր անուններ կան հիմա այդ մարդկանց եւ այդ խմբերի համար, բայց իմաստը նույնն է, այսինքն նրանք դառնում են անկախ օղակներ, որոնք կարողանում են ինչ որ չափով օգնել ստուգել ինֆորմացիան, լրացնել այդ ինֆորմացիան, լինելով կողմ կոնֆլիկտի ինչ որ դեպքերում, կամ հակառակը, բերեն, կամ հակառակը բերեն, հիմնականում նրանք այնուամենայնիվ կողմ են լինում, որպես օրենք, ինձ թվում, եթե ոչ, նրանք արդեն ավելի մասնագիտանում են, բայց դա շատ օգտակար է, որովհետև իրենք ինֆորմացիա են բերում, իրանք դառնում են շատ անհրաժեշտ եւ կարեւոր աղբյուր ինֆորմացիայի համար եւ լրատվամիջոցների համար բավական մեծ օգտակար խումբ։ Այդ իմաստով ինձ թվում է, որ միևնույնն է, մենք ունենք մեդիա որպես այդպիսին, որովհետեւ ոչ ոք չի հանել մեդիայի գործնեության հիմքերից այն բոլոր դասական մոտեցումները եւ բոլոր եւ էթիկական կոդեքսները եւ լրագրողի պարտականությունները եւ ընդհանրապես մեծ իմաստով լրատվամիջոցների գործառույթները հասարակության նկատմամբ կամ հասարակության մեջ գործելով փոխվել են գործիքները, փոխվում են հարթակները, բայց ինքը լրատվամիջոցը որպես այդպիսին ինֆորմացիա տարածող եւ այդ իրավունքը պաշտպանող կարծում եմ մնում է։ Իսկ այդ դեպքում ձեր կարծիքով ինչպես պետք է կողմնորոշվի հանրությունը, որովհետև մի բան է կոնֆլիկտը մեդիայում իր ներսում, ինքը կողմնորոշվի, ինչպես կվարվի, կփոխի աշխատա ոչ եւ այլն, մյուս խնդիրը թե ինչպես դակազդի հանրության վրա, այսինքն օկտատերը ինչպես պիտի կողմնորոշվի պրոֆեսիոնալ եւ ոչ պրոֆեսիոնալ մեդիա մեդիաների միջև, ինչպես պիտի վերաբերի նրանցից եկած տեղեկատվությանը։ Ես եթե կարելի երկու բառ շատ կարճ ասեմ, հետո ես կխնդրեմ, որպեսզի Գևորգը իր տեսակետը ասի, ինձ շատ հետաքրքիր է որտեվ լսել հենց, ասենք, ոչ մեր ներսից, ասենք, եկող, չնայած կողքից, բայց ոչ ներսից եկող այդ տեսակետ։ Մենք հիմա բավականին մեծ հույսեր ենք կապում մեդիագրագիտության հետ եւ փորձում ենք այդ ոլորտում շատ բան անել, որովհետեւ այս նոր մեդիաների իրավիճակը մի հետաքրքիր բան է բերել, իհարկե մարդիկ, հասարակությունը, հատկապես երիտասարդությունը շատ կրթվել են այդ տեսակետից, ինքնակրթվել են եւ պետք է օգնել իրենց ավելի շատ կրթվել եւ կրթվել ոչ միայն գործիքները օգտագործելու համար, այլ հենց այդ ձեր հարցի պատասխանը որպես
կողնորոշվելու համար, հասկանալու իսկապես, թե իրենք ինչպես պետք է մոտենան քննադատաբար այն ամենին, ինչ տեսնում են, կարդում են, օգտագործում են, եւ եթե իրենք կարող են բովանդակություն ստեղծել, ապա ինչպես կարող է իրենց բովանդակությունը օգտագործվի կամ մանիպուլյացիայի ենթարկվի, եւ այդ ամենը մենք կարծում ենք, որ պետք է երևի թե դպրոցներից սկսել անել եւ հենց դրա համար էլ որոշ դասընթացներ ենք ստեղծում, այս հանդիպման, այս խոսակցության մասը չի դա, բայց կարծում ենք, որ սա գործիքներից մեկն, որը կարող է օգնել ինչ-որ չափով հասկանալ իրավիճակը սովորական մարդու համար։ Խնդրեմ, պարոն Տեր-Գաբրիելյան, անհամբեր սպասում ենք ձեր պատասխանի։ Ես գիտեք ինչ, չեմ կարողանա երևի այդպես ձեր անհամբերությունը բավարարել, որովհետև կա ինչ-որ օթի մեջ կոդեքս, թե ինչ պետք է անել, որպեսզի կողմնորոշվել օգտատերի համար, բայց ես չունեմ այդ կոդեքսը, մի քանի օրինակ բերեմ։ Այդ կոդեքսը կազմված է իրար հակասող մասերից, օրինակ, դա պիտի այսպես հնչի. ոչ մի բանին մի հավատա, բայց մի եղիր ցինիկ, ոչ մի լուրի, որտեղից էլ այն գա, մի հավատա վերջնականապես, երբեք քո կարծիքը մի մարդու մասին մի կազմիր, որ նա սարսափելի անձնավորություն է, որովհետև նրան քննադատել են, բայց հաշվի առ, որ եթե նույնիսկ ամենավատ քո կարծիքով լրատվամիջոցում ինչ-որ ամենալավ մարդու մասին ինչ-որ բան ասել են, պատահական գուցե չէ, ինչքան շատ նայեցիր լրատվամիջոցներ, այնքան լավ։ Եվ այլն, այսինքն կան այսպիսի ինչ-որ սկզբունքներ, որոնք էլի անհատապես ձևավորված չին։ Նունեն ինչ-որ ասում է, այո, սովորիր, հմտությունները դրսից պիտի գան։ Ավաղ մենք չունենք սովորացնելու համակարգեր, որ մարդիկ մտածել սովորեն քննադատական մտածողություն եւ ռեֆլեքսիա, դա ոչ դպրոցն է տալիս, ոչ տրեյնինգները հիմնականում, հաճախ որոշ տրեյնինգներ տալիս են, բայց հաճախ ոչ։ Ուրեմն դրսից քեզ կտան հմտություններ կամ նյութ, որը նույնպես դու պիտի քննադատորեն վերլուծես, որ կարողանաս ամուր լինել, այսինքն մի կողմից պետք է դիմադրող ունակություն ունենալ դեպի ինֆորմացիոն այդ հոսքերը, մյուս կողմից բաց լինել դեպի նրանց, բոլորը այդպիսի հակասությունների վրա են, որոնք միայն անհատական քննադատական մտածողություն, ռեֆլեքսիայի կարողություն ունեցող անհատը կարող է լուրջ դիմակայել։ Էլի եմ ասում, տեսեք ինչ է Ռուսաստանում տեղի ունենում, ԶԼՄ-ները մեսիջ են տալիս, եւ իրականում ժողովրդի մի մեծ մասը, չգիտեմ դա իրոք մեծամասնությունն է թե ոչ, ամբողջությամբ հավատում է ու դրա այսպես սրնգի նվագի տակ սկսում է ինչ-որ գործողություններ անել։ Մարդ չի հավատում, որովհետև քո ընկերները, բարեկամները, հին ծանոթները ո՞նց կարող են 180 աստիճանով փոխվել, եւ դու գիտես, որ նրանք շահ չունեն, նրանք ծախվածը չեն, փոխստացողը չեն եւ այլն, հա, մեկ էլ հանկարծ տեղի ունեցավ դա, ի՞նչն է պատճառը։ Ուրեմն այդ քննադատական մտածողության, այդ ֆիլտրացիայի, այդ ջոկողության, բարոյական ջոկողության արժեքների հստակությունը, խորքը չի ներդրվել այդ մարդկանց մեջ։ Իսկ դա ձեր կարծիքով հենց կրթության խնդիրն է, կրթական համակարգում լուծվելիք խնդիր։ Ոչ միայն, կրթական համակարգը պիտի լուծի, քանի որ հասարակության ինքնակազմավորման մեխանիզմները սովետական կարգերի պատճառով երկար ժամանակ դժվել են եւ չեն լուծել։ Ուրեմն հիմա միակույսը նրա վրա է, որ ինչ որ մեկը ով կրթում է, դա կրթական համակարգն է, պլյուս ուրիշները լուծ են, բայց ես իմ փորձից գիտեմ, որտեվ ես սովետական ժամանակի ապրում, իրականում իհարկե ընտանիքը, դպրոցը, լավ մարդիկ, շրջապատը շատ են օգնում, բայց դու անձամբ մինչև որոշումներ չկայացնես, ոչինչ չի ստացվի։ Այսինքն մարդ անձամբ ինքը պիտի իր մեջ, ոնց որ ինքը տրեյնինգի անում, ասենք մարզանքի անում, ֆիզկուլտուրայում, այսպես քննադատական մտածողության տրեյնինգ պիտի անի ինքն իր հետ, աուտո տրեյնինգ, ոչ մի դրսի համակարգ նրան չի օգնելու դրա մեջ կողմնորոշվել։ Բայց ոնե պիտի դրա հնարավորությունները իմանա, տեղերը եւ այսինքն սեփական հնարավորությունը դա անելու, որովհետև մկանները մարզելու հնարավորության մասին մենք բոլորս գիտենք, բայց արդյոք գիտենք ձեր ասած, դա կարելի է ստանալ, դա կարելի է գրքերից, ուսուցիչներից, լավ մարդկանցից, լավ ընտանիքից, եթե լավ ընտանիքում ես, ինչ որ չափով ստանալ, բայց պիտի ինքդ կիրառես ու ինքդ սովորես կիրառել։ Սովորաբար երբ խոսում եք կոնֆլիկտների մասին, ընդհանրապես կոնֆլիկտների եւ կոնֆլիկտաբանության մասին ավելի շատ,
կարծիք կա, որ հասարակությունը առողջ է, ամուր է եւ զարգացման հնարավորություն ունի այն դեպքում, երբ կոնֆլիկտակայուն է։ Ինչ է սա նշանակում եւ ինչպես է հարաբերվում այս կոնֆլիկտակայուն ստատուսը կամ իրավիճակը մեդիայի հետ։ Էլի, դա որոշակի տերմին է, որը տարբեր դեպքերում տարբեր բաներ է նշանակում, բայց ի վերջո դա նշանակում է, որ հասարակությունը պիտի լինի այնքան կայուն, որ կոնֆլիկտները դեստրուկտիվ արդյունքների չբերեն։ Դեստրուկտիվ արդյունքն էլ ի վերջո որոշակի պլանկա ունի, այսինքն չես կարող ասել, որ տվյալ պահին էր արդեն դեստրուկտիվ արդյունք։ Օրինակ, մարտի 1-ի դեպքերը 2008 թվի մեր հասարակությունը ցույց տվեց, որ ինքը մի կողմից կոնֆլիկտակայուն չէ, մյուս կողմից շատ էլ կոնֆլիկտակայուն է։ Մի կողմից արյունթափվեց 10 հոգի մահացավ, մյուս կողմից դրանից հետո ոչ մի բան չփոխվեց։ Ահա քեզ օրինակ։ Հիմա նայենք Ուկրաինան, Մայդանը։ Մի կողմից կոնֆլիկտակայունություն էր, որովհետև զոհերի միջոցով պրեզիդենտ փոխեցին, մյուս կողմից կոնֆլիկտակայուն չէ, որովհետև դրա պատճառով ղրիմ են տվել, հիմա էլ սկսվել է քաղաքացիական պատերազմ, ու չգիտես ի վերջո Ուկրաինան կոնֆլիկտակայուն դուրս կգա թե ոչ։ Հայաստանի դեպքում Ադրբեջանի հետ չլուծված պատերազմի պատճառով անընդհատ ասում են՝ եկեք շատ կոնֆլիկտ չհրահարենք, որ հանկարծ դեստրուկտիվ չդառնա, կայունությունը չխախտվի, չփլվենք, որպեսզի հանկարծ չկորցնենք Ղարաբաղը եւ այլն եւ այլն։ Դա հոյակապ թեզ է իշխողների ձեռքում, ինչպես կասեին մարքսիստները, իշխանությունը շարունակել պահել իրենց ձեռքում եւ իշխողների վրա իշխել։ Միշտ կարելի է ասել, եկեք չհասցնենք կոնֆլիկտը որոշակի սահմանագծի, որ իսկ ինձ համար կոնֆլիկտը շատ կարևոր հետաքրքիր բան է, եթե իրոք այդ սահմանագծին չի հասնում, բայց դա արդեն ինչ ասեմ, պետք է մարդ իր մեջ ունենա, որ կանգ առնի։ Միկոյանի արցանի հետ կապված կոնֆլիկտը վերցնենք, հոյակապ կոնֆլիկտ է, ցույց է տալիս, որ օրինակ ինչքան բան ենք մենք տեսնում այդ կոնֆլիկտի հետ կապված։ Նախ, որ պատմությունը ոչ ոք չգիտի, ավելին հիմա հասկանալի է դառնում, որ անհնարին էլ է իմանալ պատմությունը, որովհետև չկա մեկ միանշանակ պատմություն։ Երկրորդը, որ պատմությունը ծածկադրն փոց է արվել։ Երրորդը, որ մարդիկ չունեն բարոյական այդ սահմանագիծը, որ ասում եք սահմանապահ, թե ինչպես կողմնորոշվել, ով է արժանի զավակ եւ օգտվող եւ ով ոչ։ Որովհետեւ օրինակ ես իմ մեջ ունեմ, ես համարում եմ, որ եթե մարդը մարդասպան է եղել, թեկուզ ստորագրությամբ, ոչ թե անձամբ սպանելով, ես նրան ոչ ձեռք կմեկնեմ, ոչ էլ նրա արցանը կկանգնեցնեմ։ Բայց այս հասարակության մեջ պարզվում է, որ մարդասպան լինելը դա կրիտերիա չի, չափանիշ չէ, հա։ Ես օրինակ գողերի հետ ձեռք կսեղմեմ, մարդասպանի հետ չէ։ Այս հասարակության տոլերանտության մասշտաբը շատ ավելի մեծ է, նրանք մարդասպանին էլ արցան կկանգնեցնեն։ Այդպիսի վիճակ է, հա։ Մյուսը, ազգայինի գերադասությունը, այսինքն պատկերացնենք, որ Միկոյանը ոչ մի հայի սպանելու համար ստորագրություն չի տվել, այլ միայն ուրիշ ազգի, հա, ռուսների։ Ուրեմն երևի թե կարելի է, որովհետև գլխավոր թեզը, որ արցանի դեմ խոսողներն են առաջ քաշում, հաճախ դա է, որ նա հայերին է վատություն արել, հա։ Եվ վերջինը, շատ տարբեր մարդիկ, ազգայնականներից մինչև լիբերալները, միավորվեցին ընդ դեմ դրա։ Ես ինձ փաստորեն, որտեղ ես եմ դեմ, հայտնաբերեցի այնպիսի մի կոնֆիգուրացիայում, այնպիսի մարդկանց հետ, որ ես կյանքումս չէի պատկերացնում, որ հնարավոր է, որ մենք նույն դաշտի մեջ լինենք։ Հսկայական օգուտներ, հա։ Խնդրեմ, կոնֆլիկտ օգուտ ԶԼՄ-ն աջակցում է, որովհետև եթե ԶԼՄ-ն չլիներ, մեդիան, հա, ինտերնետային հատկապես, բայց նաև այլ, եւ հանրային չէինք իմանա, չէինք քննարկի, շատ ավելի մեծ արձագանք ստացավ, քան այլ դեպքեր, ու շատերը ասում են, իսկ ինչու հենց այս դեպքն է այդպեսի մեծ, եւ այլն։ Այսինքն շատ խորքային հետաքրքիր դեպք է, որը այդ կոնֆլիկտակայունությունը ցույց է տալիս։ Ով գիտի, եթե հանկարծ դրա պատճառով շարունակեց ապակայունանալ Միկոյանի շնորհիվ, հա, արձանի միգուցե։ Մենք կտեսնենք, որքանով կոնֆլիկտակայուն է այս հասարակությունը։ Եվ ձեր կարծիքով այս տեսանկյունից մեդիան, որքանով է կոնֆլիկտակայուն մեդիան Հայաստանում։ Ես պետք է ասեմ, որ կոնֆլիկտակայուն է։ Եվ ինչքան էլ մենք չենք
մտածում, որ եւ երկիրը, եւ մեդիան բավական թույլ է, բայց երևի թե կոնֆլիկտը կայուն ասելով պետք է խոսենք դրա մասին, որ այդ ամեն ինչի միջով անցնելով, ասենք հնարավորություններ շատ քիչ ունենալով, գումար շատ քիչ ունենալով, անկախություն շատ քիչ ունենալով, այնուամենայնիվ գոյատևում է եւ երևի թե այդ իմաստով կոնֆլիկտը կայուն է։ Ուրիշ բան, որ Գևորգը հետաքրքիր մի միտք ասեց, որը ես ուզում եմ շարունակել մի միտքը, որ միգուցե պետք չի փորձել կայունացնել եւ լուծել կոնֆլիկտները ինչ որ էտապներում, այլ պետք է իրենց խորացնել եւ փորձել հասցնել այդ կոնֆլիկտը մի այլ իրավիճակի, որպեսզի բացվեն բոլոր հնարավորությունները։ Այդ իմաստով ասենք, եթե կրիտիկական վիճակի բերելով լուծում լինի, այո, սա էլ ցանկավոր գործընթաց չէ։ Ինչ որ դեպքերում այո, բայց եթե խելացի մարդկանց ձեռքում է լինում այս գործընթացը եւ նրանք հասկանում են, որ դա անում են ոչ թե առանց մտածելու եւ ուղղակի ընգնելով առօրյայի այդ բոլոր հոսանքների մեջ, այլ մտածում են եւ ունեն մոտեցումներ, ունեն ինչ որ մարտավարություն դրա համար, միգուցե դա շատ կառավարվող եւ ինչ որ մի բանի հասցնող իրավիճակ կարող է լինել։ Հենց այդ իմաստով ասենք, նոր եւ հին մեդիաների կոնֆլիկտին վերադառնալով, միգուցե պետք է խորացնել այդ կոնֆլիկտը, որպեսզի հասկանալ ինչ հնարավորություններ իսկապես կարող են բացնել, այլ ոչ թե փորձել պահել այն ամեն ինչը եւ ընդհանրեն ինչ որ դեպքերում այդ կոնֆլիկտի մասին մոռանալ։ Եվ այլ ուրիշ դեպքեր էլ կան, երևի թե եւ լուսաբանման տեսակետից եւ ներքին կոնֆլիկտների տեսակետից չխուսափել այդ ամեն ինչից, այլ միշտ մտածել, որ ցանկացած կոնֆլիկտը դա հնարավորություն է։ Եվ երևի այս մոտեցումը ինձ համար ամենակարևորն է շատ ասպարեզներում, նաեւ լրատվամիջոցների եւ նաեւ բովանդակություն ստեղծելու տեսակետից։ Շատ լավ, շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Երրորդ հազարամյակի տաղավարում կոնֆլիկտ թեման կշարունակվի։ Ամենայն բարի։